Խաղաղություն ձեզ, սիրելի եղբայրներ ու քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն, թող Տիրոջ Սուրբ Հոգին այսօր իջնի բոլորիս վրա, և մենք այսօրվա հոգու կերակուր առնենք ու մեր սրտերը լցվի մեր Տիրոջ Հոգով, և մենք ուրախանանք այստեղից, որ կյանքի մեջ փոփոխություն ունենք, որովհետև Տերը մեզ կանչել է, ուրախանանք Տիրոջ Մով, որովհետև Տերը մեր ապավենն է, մեր ապագան է, մենք հավատում ենք, որ նա շուտով պիտի գա, փառք Տիրոջը դրա համար։ Սիրելի եղբայրներ ու քույրեր, ես ուզում եմ այսօր խոսել Զաքարիա մարգարության 4-րդ գլուխ 5-ից 9-ը։ Եմ ինձ հետ խոսող հրեշտակը պատասխան տավ ինձ իսավ, ասում ինչ լալա չես գիտես, ու ես սի ոչ, ով Տերիմ, ու պատասխան տավ ինձ խոսեցավ ասելով, այս է Տիրոջ խոսքը, որ Զորաբաբելի կսվի, զորությամ չէ և ուժով չէ, հապա իմ հոգովս։ Դուն ով ես մեծ լեր, Զորաբաբելի առջև դաշտ պիտի իլաս, ու պիտի աղակեն շնորք, շնորք, շնորք։ Դարձյալ Տիրոջ խոսք ինձ եղավսելով, այս տունը Զորաբաբելի ձեռքերը շինեցին, հիմնեցին, և անոր ձեռքերը պիտի կատարեն զանիկա, ու պիտի գիտնաս, որ Զորաստերը զիս ձեզի խրկած է, քանզի պստիկ բաներին օրը ով անարգեց, բանզի այս այն յոթը աչքերը, ուրախության պիտի տեսնեն գնտակը Զորաբաբելի ձեռքի մեջ, անոնք Տիրոջ աչքերն են, որոնք բոլոր երկրի մեջ կպտտին։ Սիրելի եղբայրներ ու քույրեր, մենք գիտենք, որ երբ որ հրեա ժողովուրդը Բաբելոնում գերության գնաց, գերությունից հետո երբ որ վերադարձավ, Աստված Անգյա Մարգարեի միջոցով կարծում ենք, որ Հովսեդեկյան, Հեսուին և Սաղաթելյան Զորաբաբելին պատվիրեց, որ Տիրոջ տունը շինեն։ Զաքարյան Անգյա Մարգարեի ժամանակակիցն է։ Այս երկուսն էլ, թե Անգյա Մարգարեն և թե Զաքարյան, իրանց ծառայությունը սկսել են Բաբելոնյան գերությունից վերադառնալուց հետո, երբ որ վերակազմվում էր Երուսաղեմի տաճարը։ Դրա համար, սիրելի եղբայրներ ու քույրեր, երբ որ մենք նայում ենք այստեղ Երուսաղեմի տաճարը վերակազմելու ժամանակ, այստեղ այսպիսի խոսք է ասում, նոր մի չարաշ կարդացինք, որ զորությամ չէ և ուժով չէ, հապա իմ հոգովս կսե զորաց Տերը։ Ինչի համար հատկապես Տերը Զաքարիային այսպիսի խոսքեր ասեց։ Նախ ասեմ, որ երբ որ Սողոմոնը կառուցում էր տաճարը, Սողոմոնի կառուցման ժամանակ ամեն ինչ կար կարծես, Դավիթը շատ պաշարներ էր հավաքել, գծագիրներ տվել, բոլորը հարկեր էին տալիս, ասենք, Իսրայել ժողովրդին, հրեաներին, ամեն ինչ կար, տաճարի շինարարության համար ամեն բան կճարվեր և կլիներ, բայց գերությունից հետո, երբ որ արդեն պետք է նորից տաճարը սարքվեր, այնտեղ ասենք ամեն ինչ քանդված էր, չկար ասենք որևէ հնարավորություն, չկար դժվարություններ կային, շրջապատող ժողովուրդներ կային, որոնք խանգարում էին այդ ամենին, և սրա համար կարծես թե Հովսեդեկյան, Հեսուն և Զաքարյան կարծես շփոթության մեջ էին, ինչպես պիտի կառուցեն տաճարը, չէ որ ասենք այդքան միջոցներ չունեն, չէ որ այդքան ազգեր կան, բերքահավաքը միգուցե լավ չի, միգուցե և այսպես կարծես թե հիասթափություն կարող էր առաջանալ իրանց մեջ, բայց Տերը Զաքարիայի միջոցով ասեց, զորությամբ չէ և ուժով չէ, հապա իմ հոգովս, փառք Տիրոջը։ Զաքարյան մեջ միգուցե մտածում էր, որ էդ ինչ ուժ է պետք իրան, էդ ինչ զորություն է պետք, որ կարողանա այդ ժամանակում գերությունից եկել է, ոչինչ չկա տաճարը կառուցելու, բայց Տերը նրան զորացրեց և ասեց, զորությամբ չէ և ուժով չէ, հապա իմ հոգովս։ Սիրելի եղբայրներ ու քույրեր, այո, երբ որ մենք նայում ենք, կարդում ենք այստեղ շարունակության մեջ, կարդում ենք, որ Տիրոջ խոսքը ուղղված Զորաբաբելին, որ ասեց հետևյալ խոսքերը, 7-րդ համարում կարդում ենք հետևյալը, դուն ով մեծ լեր, ով է Զորաբաբելի առջև դաշտ պիտի լաս, ու գլխի քարը ինքը պիտի հանե, ու պիտի աղակեն շնորք, շնորք անոր։ Դուն ով ես մեծ լեր, որ Զորաբաբելի առաջ դաշտ պիտի լաս, ու գլխի քարը պիտի հանե, և պիտի աղակեն շնորք, շնորք անոր։ Սիրելի եղբայրներ ու քույրեր, պիտի ասմա գլխի քարը հանեն,
Ստեղ գլխի քարը, որ նայում ես, ասենք ոչ թե ամենավերջի քարն է, այլ երբ որ նայում ես ռուսերենում գրած է Կրայգոլնիկ ամեն, այսինքն այն առաջի քարն է, անկյունի քարն է ասած, այդ անկյունի քարը պիտի հանես և պիտի աղակես շնորհ, շնորհ կանոր. Այսինքն, երբ որ դու հանդիպում ես դժվարությունների, երբ որ դու չգիտես, թե ինչ պիտի անես, կարծես, թե մոլորված ես, հիասթափված ես, բանալին դա շնորհքի մեջ է։ Աստծո խոսքը մեզ, երբ որ մենք հանդիպում ենք դժվարությունների, առաջարկում է մեզ, որ մենք վերցնենք այն քարը, որը հինգ պետք է դնենք, և տիրոջը ասենք շնորհք, շնորհք, շնորհք։ Հրաշքի բանալին ասա, սիրելի եղբայրներ, երբ որ մենք հանդիպում ենք դժվարությունների, մեր սրտի մեջ դժվարություններ են լինում այդ ժամանակը, որ մենք պետք է տիրոջը դիմենք։ Բայց ինչ է շնորհքը, սիրելիներս, իհարկե շնորհքը մենք կարդում ենք ամբողջ Սուրբ գրքում, 125 անգամ հին ուխտում շնորհքի ենք հանդիպում, և 16 անգամ նոր ուխտի շնորհքի խոսքերին ենք հանդիպում, շնորհքը ամենաշատ տարածված խոսքերից է Սուրբ գրքում։ Սուրբ գրքում, Եփեսացի գրքում հատկապես շատ է խոսում Աստծո շնորհքի մասին, և այդ շնորհքի փառավոր լինելու մասին։ Եփեսացի 4-րդ գլխի մեջ, ներողություն, 2-րդ գլխի 7-8 համարներն եմ կարդում, ասում է, որպեսզի գալու դարեր մեջ ցույցների շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոսով մեզի ցույցած քաղցրությունով է։ Որպեսզի շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, և այս ոչ թե ձեզմե է, հապա Աստծո պարգևն է։ Շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, ես սա ձեզանից չի, հապա Աստծո պարգևն է։ Սիրելիներս, իսկ շնորհքը ինչ է իրանից ներկայացնում։ Շնորհքը դա նվեր է Աստծո կողմից։ Ո՞ւմ է նվեր։ Բարի պարգևա նվեր է այնպիսի մարդուն, որը ոչ մի արժանիք չունի, ոչ մի արժանիք չունեցող մարդու նվերն է Աստծո կողմից։ Եթե չունեմ որևէ արժանիք, և ինձ շատ ցածր եմ զգում, ինձ զգում եմ, որ ոչ մի արժանիքի տեր չեմ, և դիմում եմ տիրոջը, Տերը ինձի նվեր է տալիս։ Եվ նաև եթե հիշենք Հռոմեացի 6:23-ում ասում է, մեղքի վարսկը մահ է, իսկ Աստծո ձրի պարգև է հավիտենական կյանք։ Շնորհքը նաև, որ դու անկարող ես, որ դու ընկած ես, բայց դու խնդրում ես Տիրոջը, որ Տերը քեզ բարձրացնի։ Ցիներես, մենք չպետք է լավը լինենք, որ գանք Աստծուն։ Շատ անգամ ավետարանի քարոզիչները այսպես են ասում, եթե պատվիրանները պահենք, լավ կլինի, եթե պատվիրանները չպահենք, լավ չի լինի, պատվիրանները պահենք կգնանք դրաղ, պատվիրանները չպահենք կգնանք դժոխք։ Բայց հարց առաջում, այդ պատվիրանները ո՞նց պահենք։ Եթե պատվիրանները պահելու լինեինք, հրեա ժողովրդի կարար պահեր, չէ։ Ուրեմն ստեղ ի՞նչ նա կարևորը, ստեղ կարևորը պետք է սկսել շնորհքից, հավատքից, սիրելի եղբայրներ։ Մենք չպետք է լավը լինենք, որ լավը լինենք, պատվիրանները պահենք, նոր գնանք դրաք։ Մենք պետք է գանք Տիրոջը, մենք պետք է Աստծուն դառնանք, որպեսզի կարողանանք մեր բնույթը փոխվի, մենք լավը լինենք։ Աստված, Եփեսացի Տիտոս գրքի մեջ էլ խոսում է նորից շնորհքի մասին։ Տիտոս 2-րդ գլխի մեջ կարդում ենք շնորհքի, թե ինչ ամեն սովորացնում շնորհքը։ Շատերը շնորհքը կարծում են, թե դա ամենաթողությունն է, որ ինչ ուզես անես, բայց ճիշտ հակառակն է, եղբայրներ քուրեր։ Շնորհքը ոչ թե մեզ ազատություն է տալիս մեղք գործելու, այլ ճիշտ հակառակը մեղքից է մեզ ազատում։ Մեղքից ազատում, և մեր ուշադրությունը կենտրոնացնում է Քրիստոսի վրա։ Տեսեք ինչ ասում Տիտոս 2:11-ը. «Քանզի Աստուք փրկարար շնորհքը բոլոր մարդոց ձերեւցավ, ու որ մեզ կխրատե, որ անբարձրությունն ու աշխարհային ցանկությունը ուրանանք, և զգաստությունով ու արդարությունով, բարեպաշտությունով ապրինք այս աշխարհի մեջ, ու սպասենք այն երջանիկ հույսին և մեծ Աստծո, որ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքին հայտնվեցավ»։ Ուրեմն, շնորհքը ինչ է մեզ սովորացնում, ինչ է խրատում, որ անբարձրությունն ու աշխարհային ցանկությունները ուրանանք, և զգաստությունով ու արդարությունով, բարեպաշտությունով ապրենք։ Այո, սա շնորհքն է մեզ խրատում, սա օրենքը չի խրատում մեզ, սիրելիներս։ Դրա համար հիմա մենք ուրեմն նայում ենք, մենք սիրելի եղբայրներ քուրեր, երբ որ շնորհքը գալիս է մեզ, նա մեզ սովորացնում է ապրել Հիսուսի հետ։ Շնորհքն է, որ մեզ խեղճ ապահում, շնորհքն է, որ մենք զգում ենք մեզ խեղճացած,
մենք զգում ենք, որ մենք մեղավոր վիճակի մեջ ենք, եւ դու մենք դրոչը։ Շատ հետաքրքիր է, որ շնորհքը նաեւ ուժ է տալիս։ Երբ որ մենք դրան, մենք տեսնում ենք մեր անկարողությունը եւ հավատում ենք Աստծու ողորմության, Աստծո շնորհքին, դրանից ուժ ենք առնում։ Հիմա տեսեք, Պողոս Առաքյալը 3 անգամ աղոթեց Տիրոջը։ Ես կարծում եմ, դա ուրեմն երկրորդ Կորինթացի 12-րդ գլխի մեջ է, որ Պողոս Առաքյալը 3 անգամ աղոթեց Տիրոջը, որպեսզի Տեր այդ խայթոցը Իրանից վերցնի։ 2 Կորինթացի 12:7 Եվ չլա, որ ես հպարտանամ, խիստ շատ հայտություններ համար, ինձի մարմնի խայթոց մտրվեցավ, Սատանայի հրեշտակ մզից նեղելու համար, որ չլա, թե հպարտանամ։ Ասոր համար 3 անգամ աղաչեցի Տիրոջը, որ մեկդին է ինձ մեր, ուսամ ինձի, իմ շնորհքս հերիք է քեզի, բաս իմ զորությունս տկարության մեջ կկատարվի, ուստի մեծ հոժարությամբ ավելի իմ տկարություններից վրա պիտի բարձրանամ, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ վրա սանգչի։ Ուրեմն ինչ ասեց Պողոս Առաքյալը, խնդրեց Տիրոջը, որ Տեր, հնարավոր է այս բանը վերցրու իմ վրա այս տկարությունը։ Բայց ասված չվերցրեց տկարությունը, ինչ ասեց, ասեց իմ շնորհքս հերիքա քեզի, սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ սիրելի եղբայր քուրեր, որ այդ տկարության մեջ, երբ որ Տիրոջ շնորհքը երևում է, Տիրոջ շնորհքը ոչ միայն փրկության համար է պետ, այդ Տիրոջ շնորհքը քեզ ուժ է տալիս, երբ որ դու ապավինում ես Տիրոջը, ոչ թե քեզ ես քո գործերի վրա ես ապավինում, քո ուժի, քո բազուկի, քո զորությանն ես ապավինում, այդ Տիրոջն ես ապավինում, նրան ապավինողները պետք է քայլեն ու պետք է չօգնեն, երբ որ դու նրան ես ապավինում, այդ ժամանակ դու ուժ ես ստանում, երբ որ ուժ ես ստանում, կարողանում ես հաղթահարել այդ դժվարությունը, որ քո հետ է։ Օրինակ, եթե հիշում եք, ասենք թվս 21-րդ գլխում, 21-րդ գլխում, երբ որ անապատում տերտերյալ ժողովուրդը Մովսեսի կծեցին օձերը, այդ ժամանակ ժողովուրդն եկավ բանի մոտ Մովսեսի եւ ասեց, աղաչի, որ այս օձերը մեզ հեռացնեն, Աստված հեռացնի, որ այլ օձ չլի այս անապատի մեջ, Տերը ինչ արեց, Մովսես աղոթեց Տիրոջը, բայց Տերը օձերը չվերացրեց, օձերը վերացնելու լեր Աստված օձ չէր ստեղծի, ինչ արավ, Մովսեսին ասավ, մի հատ պղնձի օձ սարքի, մի հատ ցցի վրա դիր, կանգնացրու, և ժողովրդին ասա, ով որ օձից խացված է, և ուզում է, որ բժշկություն գնի, թող գա, այս պղնձի օձին նայի։ Նրա մեջ ոչ թույն կար, ոչ էլ որևէ դեղ կար, բայց երբ որ եղբայրներ քուրը, մեկը հավատաց Աստծո խոսքին և Մովսեսի խոսքին, երբ որ հավատաց ու եկավ և նայեց այդ պղնձի օձին, թեկուզ նրա մեջ ոչինչ չկար, բայց այստեղ ինչն էր բժշկում այդ մարդուն, բժշկում էր հավատքը, ոչ թե այդ պղնձի օձը, դրա համար հավատն է մեզ բժշկում, հավատն է մեզ տալիս զորություն, հավատքը առանց հավատքի աննարին է հաճելին էր, դրա համար սիրելի եղբայրներ քուրը, Աստված ոչ թե օձերին վերացրեց, այլ միջոց տվեց, միջոց տվեց բժշկության, Պողոս Առաքյալի ոչ թե դժվարությունը հեռացրեց, ոչ թե տկարությունը հեռացրեց, այլ ասեց, իմ շնորհքս հերիքա քեզի, շնորհքը հերիքա, որպեսզի դու ուժ ստանաս և կարողանաս այդ դժվարություններին դիմագրավել։ Շատ հաճախ, այսպես ասում եմ, քվիրիկներ ջան, ասում եմ, հիմա ինչ է կարծում, ասենք թե քու կիսուրի ներող կլեք, խոսքով կծելա, հիմա դու պարզա թունավորվել ես, խոսքով կծելա, հիմա ներսըց սկսելա բորբոքել, նենց իրար խառնվել ես, չգիտես ինչ անես, հիմա ասում ես, այ մարդ, ինչ անեմ, աղոթեմ, մի հատ ես կիսուրից հարցերը լուսվի, Աստված կիսուրից վերցնի, գնա, որ ես ազատվեմ, բայց Աստված այդեն չի անելու, Աստված կիսուրից չի վերցնելու, Աստված քեզ զորավություն է տալու, եթե դու ուզում ես, որ կիսուրից այդ տված խասներին, այդ թույներին կարողանաս դիմանաս, դա շնորհքի ուժն է, եղբայրներ քուրեր, Աստված 2 մեթոդ ունի, կամ կարող է վերացնի այդ մարդուն, որ քեզ շխայթի ալևդ, կամ կարող է քեզ ուժ տա, որ այդ խայթոցին կարողանաս դիմադրել, Պողոսին ուժ տվեց, դրա համար շարունակության մեջ 2 Կորինթացի 12:7-ից, որ կարդացինք, իմ շնորհքս հերիքա քեզի, 10-րդ համարում արդեն տեսեք ինչ ասում Պողոսը, անոր համար հավնել եմ ես տկարությունների, նախատինքների, տարապանքների, հալածանքների, նեղությունների, Քրիստոսի համար, ոնց երբ կտկարանամ, այն ատեն զորավոր եմ, հավանել եմ, ես ում եմ հավանել, հավանել եմ,
ոչ թե ինձի գովալու, ոչ թե հավանելը որոնցի, ասենք, բերեն նվերներ տան, հավանելը որին պաշտոնները բարձրացնեն, հավանել եմ տկարությունների, հավատել եմ նախատինքներու, ով ա հիմա հավանել մինչև մա նախատինքներին։ Մի հատ քույրիկ տարիներ առաջ էր, երի մի 20 տարի առաջ, ինձ ասեց, Հրադ եղբայր, ես հարսիս ձեռիցը չեմ կարող պրծնեմ, ասում եմ ինչ ա եղել, ասում ա ընենց հանձի նեղում, ընենց նեղություններ ա տալիս, ընենց խոսքեր ասում, ասում ինչի համար քույրի ջան, բայց ինչի համար պետք էլի, հավատքի համար, ահա ասի քույրի ջան, դի երջանի քույրիկ ես դու, այդ ուրեմն պետք է դու հիմա ուրախ ես, որ Քրիստոսի համար նախատվում ես, ոչ թե ասում ա, ասի բա տենց ա գրած, եթե Քրիստոսի ավան համար նախատում ես, ուրախ եղեք, երանելի եք դու։ Մեր Արամ եղբորը, որ մի անգամ բռնել էին պաստամունքի ժամանակ, տարել էին ինչ-որ, գիշերը պահել էին, առավոտը երբ որ եղբայրներից տեսել էին, ասել Արամ եղբայր, հեշքես ծեցեցին, մեշուկի մեջ կարող ա գցեցին բան, եղբայրներ ջան, ասում ա, Տերն ինձի արժանի չհամարեց, որ ես իրա համար ծեց ուտեմ։ Այո, անարժան եմ ես իմ։ Ուրեմն սիրելի եղբայրներ քուրեր, շնորհքը մեզ ուժ կտա, շնորհքը կծրի բոլոր ամպերը, շնորհքն ա որ մեզ տալիս ա ուժ, Դավիթին ինչ է շնորհք տվեց, ինչին ուժ, ով ուժ տվեց, ով տվեց զորություն, որ Գողիաթի նախտի, դա Տիրոջ շնորհքն էր։ Հիմա այս սիրելիներս, երբ որ Զորաբաբելը վերադարձավ Երուսաղեմից, քանդված էր, հողին հավասարված էր, բանը, արիսպները, տաճարը, եւ Զորաբաբելին Տերը խոսեց եւ նա ասեց, ես կվերականգնեմ տաճարը, կվերականգնեմ պատերը, կվերականգնեմ պարիսպը եւ կյանքը նորից կսկսի ընթանալ։ Եվ նա ինչի սկսեց, եղբայրներ քուրեր, նա սկսեց տաճարից, նա սկսեց իր տունը կառուցելուց։ եղբայրներ քուրեր, երբ որ մենք ուզում ենք առաջի հերթին լինի, կյանքը շարունակվի եւ լինի երջանկություն, ուրախություն եւ Աստված օրհնի մեզ, մենք պետք ա սկսենք տաճարից, պետք ա սկսենք մեր ներսի տաճարից, որ ներսի տաճարը կառուցվի այդ ժամանակա, որ եղբայրներ քուրեր, ամեն բան դրանից ա կախված։ Զորաբաբելն սկսեց տաճարի կառուցումից եւ ասեց, եղբայրներ քուրեր, եթե մենք հիմա ուզում ենք մեր երկիրը վերականգնել, մենք պետք է եկեղեցու սկսենք, եկեղեցին պետք է կառուցվի, եկեղեցին պետք է զորանա, եւ նա դրեց տաճարի հիմքերը։ Բայց երբ որ տաճարի հիմքերը դրեց, այդ ժամանակ նրա առջև մի մեծ դժվարություն եղավ, մի մեծ լեռ եղավ, եւ շատ դժվար այդ լեռի առաջ ինչ ասավ, այդ լեռը երբ որ եղավ, Զորաբաբելը կարծես թե շփոթվեց, բա ինչ կլինի այս լեռը, այսինքն այս դժվարություն, լեռ ասելով այդ դժվարությունները, այդ կողքի ժողովուրդը, դժվարությունները, շատ բաներ չկային, ինչպես պիտի քիչ հոգիներով կառուցեին, մի մեծ դժվարություն եղավ, մի մեծ դեր եղավ, եւ Տերը դարձյալ խոսեց բանի հետ եւ ասեց, դու ով ես յոթ համարում, դու ով ես մեծ լեր, ով էլ որ ուսումա լիներ, Զորաբաբելի առջև դաշ պիտի լաս, ու գլխի քարը ինքը պիտի համե, ու պիտի աղակեն, շլորկ, շլորկ, շլորկ անոր, Փառք Տիրոջը, եղբայրներ քուրեր, երբ որ դու հավատում ես Աստծո շնորհքին, գլխի քարը թեպետ դու հանում ես, դնում ես հրապարակում, եւ Տիրոջն ես խնդրում, շնորհք, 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 արդեն ամեն ինչ փոխում ա, մարդիկ մարդկանց մեջ սկսում ա առաջանալ, ասենք ուժ ա գալիս մարդկանց վրա, մարդիկ սկսում են կառուցումները սկսում ա, երբ տաճարի շինարարությունը նորից սկսում ա, եղբայրներ քուրեր, ով էլ որ դու լինես Զորաբաբելի առաջ, դու մեծ, ով ես մեծ լեր, դաշ պիտի լաս։ Սիրելիներս, Մարկոս 21:23-ում ասում ա, որ ով որ այս լեռանը սե, ելիր յոծով ընկնի հավատքով, լեռը պիտի ուչը երկմտի, լեռը պիտի կատարի հրամանը, պիտի վեր կենա եւ ընկնի ծովը։ Սիրելիներս, մենք չպետք է դիմենք վերարչև լեռներին, մենք պետք է դիմենք Աստծո շնորհքին, մենք պետք է չվախենանք այդ արջև լեռներին, այդ դժվարություններին, ինչքան էլ որ լինի, ինչքան էլ որ մեծ հսկա դժվարություններ կա, մենք պետք է Տիրոջ շապավենենք, լեռները դրանք պրոբլեմներն են, որոնք խանգարում են մեզ կանգնեցնելու շինարության ընթացքը։ Հիմա սիրելիներս, Զորաբաբելը չվախեցավ եւ ասաց նրան, որ ով ես մեծ լեռ, Զորաբաբելի առաջ դաշ պիտի լաս, եւ Տեր աստի այդ լեռան միջով լեռը կդառնա հարթավայր, եւ այլևս այդ դժվարությունները կվերանան։
Հիմա դուք սկսել եք մոտենալ Տիրոջը, դուք սկսել եք մոտենալ, բայց տեսնում եք ձեր արջը մի մեծ դեռա, դուք չեք կարողանում, ինչ-որ մի բան խանգարում ա ձեզ, մեկին մեզ ա խանգարում, մյուսին նա ա խանգարում, բայց եղբայրներ ուրեր, հավատացեք, ամեն բան հանկարծ կլինի, հանկարծ դու, երբ որ դու մոտենաս այդ պրոբլեմա, այդ դժվարությունը կլուսվի, եւ եթե դու սկսել ես մոտենալ, ինչպես Ֆիլիպեսից 1:6-ում ասում, որ նա որ ձեր մեջ բարի բանը սկսեց, պիտի ավարտին հասցնի։ Սատանան քեզ խաղում է, քեզանից ոչինչ դուրս չկա, վերցրու քո սպիտակ դրոշակը եւ ենթարկվի նրան, դու չես կարող ազատվել այդ վիճակից, բայց Տեր ասում է, որ նա որ ես ձեր մեջ որ փոքր բանը սկսել եմ, պիտի ավարտեմ մինչև վերջը։ Սիրելիներս, եկեք հիշենք, թե մեկում ենք ծառայում։ Մենք ծառայում ենք նրան, որ ստեղծել այս երկինքը, երկիրը, ծովն ու ցավակը, եւ նա քեզ սիրում ա, ոչ մեկին չի արհամարում, Հոբի 36:5-ում ասում ա, որ թեպետ Աստված զոր ա, բայց ոչ մեկին չի արհամարում, նա շնորհք ա տալիս քեզ, նա զորություն ա տալիս քեզ, որ դու կարողանաս հաղթահարել բոլոր այդ դժվարությունները։ Սիրելիներս, դրա համար, երբ որ մենք հանդիպում ենք դժվարությունների, հանդիպում ենք լեռների, գլխի քարը վերցնենք, կարևոր այդ գլխը վերցնենք եւ Տիրոջ առաջ դնենք ու ասենք շնորհք, շնորհք անոր, եւ Տերը եղբայրը կլսնի ամեն բան, եւ այդ պրոբլեմները, դժվարությունները կվերանա, եւ դու կշարունակես քո աշխատանքը։ Զորաբաբելը տկարացել էր հոգով եւ կորցրեց հույսը, եւ շինարությունը կանգնեց 16 տարի, կարծես թե երազանքը մարեց, բայց Աստուծո խոսքն ասում է, նորից եմ կրկնում, ով որ սկսել ա, նա մինչև վերջ պիտի հասցնի։ Մենք շատ շուտ ենք հանձնվում եղբայրներ քուրեր, շատ շուտ ենք շպրտում մի կողմ այն, ինչ որ սկսել ենք Տիրոջը մոտենալ, մենք հեռանում ենք այն հրաշքից, որ Աստված ուզում ա կատարել մեր մեջ, Տեր ուզում ա մեր մեջ այդ հրաշքը կատարել, սպասում ա, որ ժամանակը գա, որ դու մի քիչ ավելի ամրանաս, որ այդ հրաշքը կատարի, բայց դու մի տեսակ հիասթափվում ես, թողում գնում ես։ Մենք պետք է չհեռանանք, մենք պետք է կանգնենք, եւ եղբայրներ քուրեր, մենք պետք է Տիրոջ առաջ այդ հավատք ունենանք, հավատանք նրա շնորհքին, եւ նրա շնորհքին հավատալով այդ բոլոր դժվարությունները մեր մեջից կհեռանա։ Շատ արգելքներ միշտ էլ կլինեն, եթե Աստված սկսում ա սիրելիներս ինչ որ բան, ապա նորից եմ ասում, այն ավարտելու համար կգա որոշակի ժամանակ, այդ ժամանակը դու մտածում ես, որ հենց հիմա պետք ա լինի, սկսել ես, մտածում ես, որ ուր ապա չկա, բայց Տերը ժամացույց ունի։ Տիրոջ ժամացույցը մեր ժամացույցի նման չի, եղբայրներ քուրեր, Տիրոջ օրացույցը մեր օրացույցի պես չի, Աստված Աստուծո խոսքը ժողովող 3:11-ում ասում ա, որ Տեր ամեն բան ժամանակին և խիստ վայելու չանում, դու շտապում ես, որ Տերը պիտի հենց հիմա լինի, բայց Տեր իր ժամանակն ունի, հավատացեք, Տիրոջ ժամացույցը ավելի ճիշտ աշխատում, քան թե մեր ժամացույցը, օրդնյալա Տիրոջ ալունը ծերներս, հիասթափության եւ ուսալեկման պահին մարգարեն եկավ Զորաբաբելի մոտ եւ ասաց, այսպես է ասում Տերը, զորությամբ չէ եւ ուժով չէ, հապա իմ հոգովս, օրդնյալա Տիրոջ ալունը ծերներս, թող Աստված օրդնի մեզ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ մենք ում հետ գործ ունենք, մենք գործ ունենք ամենակարող Աստծո հետ, մենք գործ ունենք Տիրոջ հետ, որ ստեղծել ա երկինքն ու երկիրը եւ ծովն ու ցավակը, եւ նա այնքան ա սիրում քեզ, որ տառապանքներ ու ցավեր ա քաշել քո համար, Գողգոթայի խաչում, Գողգոթայի նրան մեխում էին, նրա ձեռքերին մեխեր էին մեխում, նրա ոտքերին մեխեր էին մեխում, այդ ամենը նա անում էր, որպեսզի դու կյանք ունենաս, որպեսզի մենք գերեզմանից հարություն առնենք, եւ դրա համար մենք հավատում ենք, սիրելի եղբայրներ քուրեր, որ շուտով կգա մեր Տեր Հիսուս Քրիստոսը, գերեզմանները կբացվեն եւ բոլորը հարություն կառնեն, Քրիստոսով ննջածները առաջին հարություն կառնեն, եւ մենք էլ, որ ողջ ենք մնացած ենք, հանկարծակի աչ բացել փակելու պես կփոխվենք եւ կմիանանք մեր Տիրոջը, փառք Տիրոջը, եւ ուր կգնանք, կգնանք ու կմտնենք Աստծո թագավորության մեջ։ Եթե հիմա դուք ունեք պրոբլեմներ, ունեք լեռներ, ունեք կախվածություն, ասացեք լեռներին, շնորհք, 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 նրա շնորհքը ամենուր ա, նրա շնորհքը
զորավորա, նրա շնորհքը հաղթող է, փառք Տիրոջը դրա համար։ Մենք չպետք է միայնակ կռվենք։ Պատերազմը մերը չի, եղբայրներ, պատերազմը Տիրոջն է։ Մենք պետք է ամեն օր ապավինենք նրա շնորհքին, ոչ թե մի օր, այլ ամեն օր, և մի հուսահատվեք, և հավատացեք, որ Տերը մեզ հետ է, և ասացեք Տիրոջը, շնորհք, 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 ամեն։ Թող Տիրոջ ժառանգը փառավորվի։